Պաշտոնը պատասխանատվություն է այլ ոչ թե իրավունք ու վայելք, հրապարակ օրաթերթը ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հետ ունեցած իր հարցազրույցը վերնագրել է այսպես. Լրագրողի առաջին հարցը հետևյալն է. Պարոն Կարապետյան, Վարաձորում ավարտվեցին ավականու ընտրությունները, իսկ վերջինիս կողմից քաղաքապետ ընտրվեց Հայաստանի Հանրապետական Կուսակցության ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանը։ Մինչ ընտրությունները տարբեր խոսակցություններ կային, որ նրա թեկնածությունն առաջադրելու հարցում դուք եք առաջարկել, սակայն ամբողջ ընտրությունների ընթացքում դուք որևէ կերպ չարտահայտվեցիք։ Ի պատասխան Կարեն Կարապետյանը նշել է, որ ճիշտ եք նկատել, որ նախընտրական ողջ ընթացքում որևէ կերպ չեմ արտահայտվել և դա մտածված քայլ է եղել։ Այո, դրական վերաբերմունք ունեցել եմ և Մամիկոն Ասլանյանի որպես ցուցակի առաջին համար թեկնածության առաջադրման փուլում իմ դիրքորոշումն այդպիսին է եղել, սակայն ընտրական գործընթացի ժամանակ չեմ արտահայտվել մի պարզ պատճառով. Հասարակությունն ինքը պետք է իր որոշումը կայացնի և հետագայում նաև պահանջի իր կողմից ընտրված համայնքի ղեկավարից։ Անկախ նրանից, թե ես ինչ եմ մտածում, չպետք է խանգարել, որ մարդն իր կամքով, իր պատկերացումներով կատարի իր քվեարկությունը։ Ուստի կրկնում եմ, չնայած իմ դրական վերաբերմունքին, չեմ ցանկացել իմ կողմնակիցներին արհեստականորեն ուղղորդել։ Լրագրողը հաջորդիվ հարցրել է. Այնուամենայնիվ, կարծում եմ, հետևել եք ընթացքին, գոհ եք նախընտրական արշավից։ Այս հարցին ի պատասխան Կարեն Կարապետյանը նշել է. Բնականաբար հետևել եմ, ափսոսում եմ հատկապես երկու միջադեպի առիթով. Ուղղակի անթույլատրելի վերաբերմունք դրսևորվեց իմ կողմից շատ հարգված մարդկանց հանդեպ, թե Վանաձորի ավետարանական հավատքի եկեղեցիների միության նախագահ Ռաֆիկ Գրիգորյանի, որին ես համարում եմ լուսավոր ու մտավորական մարդ, թե գրող Սամվել Խալացյանի ընտանիքի հետ կապված միջադեպերն ուղղակի անթույլատրելի և դատապարտելի են, և եթե ընտրական գործընթացները չլինեին, գուցե ինքս արձագանքեի, իսկ մնացած առումներով ընդհանուր առմամբ գոհ եմ, քանի որ չնայած մասնակից հերություններին, թե հանրապետական կուսակցությունը, թե լուսավոր Հայաստանը, բարգավաճ Հայաստանը, հայկական վերածնունդը, հայ հեղափոխական դաշնակցությունը բարեբախտաբար կեղտոտ տեխնոլոգիաներ չկիրառեցին, ինքս իմ կողմից ուղղակի ամեն ինչ արել եմ, որպեսզի առավելապես պահպանվեն քաղաքակիրթ ընտրաշավի կանոնները և թույլ չտրվի ընտրաշավը տեղափոխել անձնական վիրավորանքների, անվանարկումների ու վարկաբեկումների դաշտ։ Ցավոք, որոշ դեպքերում նույնը չես կարող ասել սոցիալական ցանցերում այդ ուժերի, ֆեյքերի մասին, որոնք հաճախ դուրս էին գալիս թույլատրելի բոլոր սահմաններից, և երևի թե բոլոր քաղաքական ուժերը նաև այս դաշտի մասին պետք է լրջորեն մտածեն։ Ի վերջո, ընտրություններով կյանքը չի ավարտվում, ընտրություններին հաջորդում են այլ օրեր, երբ միմյանց աչքերին պիտի նայենք։ Հաջորդիվ լրագրողը հետաքրքրվել է Կարեն Կարապետյանը ընտրությունների արդյունքից գոհ է թե ոչ։ Կարապետյանն այս հարցին ի պատասխան մասնավորապես նշել է, այստեղ արդեն իմ գոհ կամ դժգոհ լինելն ամենաէականը չէ, կարևորը, որ ընտրողների քվեն ստացած քաղաքապետը կարողանա արդարացնել ընտրությունների արդյունքները։ Իմ խորհուրդն է Վանաձորի նորընտիր քաղաքապետին անձնական մոտեցումներն ու նկարտումները մի կողմ դնել և աշխատել մարդկանց համար, լինել բոլորի քաղաքապետը, անկախ նրանից, թե նրանք որ քաղաքական ուժին են ձայն տվել։ Միշտ պետք է հիշել, որ պաշտոնը ժամանակավոր է, առաջնայինը պատիվն ու արժանապատվությունն են, նաև կատարված աշխատանքը։ Ես հասկանում եմ, որ համայնքային բյուջեի, նաև պետբյուջեից ստացվող միջոցների սղության պայմաններում լուրջ չէ շատ արագ կտրուկ փոփոխություններ ակնկալելը, թեկուզ և լրացուցիչ ձայներ կորցելու համար քաղաքական ուժերը չարդարացված մեծ սպասելիքներ առաջացրին։ Համայնքի բյուջետային մուտքերը տարեկան նույնիսկ 10 միլիարդ դրամով ավելացնելու պարագայում 10 տարում հազիվ հնարավոր կլինեն վերականգնել 1985 թվականի Վանաձորի բնակ ֆոնդը, վերականգնել բոլոր ճանապարհները, իսկ ակնկալվող մուտքերը հողի հարկից, գույքահարկից կամ տեղական այլ տուրքերից, ինչպես նաև պետբյուջեից տրվող գումարները, բնականաբար ներկայումս հեռու են նման թվեր ապահովելուց։ Կարելի է և պետք է մտածել որոշակի վարկային ռեսուրսներ ներգրավելու մասին, թեկուզ դրանց սահմանագիծն էլ մեծ չէ և պետք է շատ զգույշ մոտենալ այս հարցին։ Սակայն վերոնշյալը հիմք չէ ձեռքերը ծալած նստելու, առաջին հերթին ֆինանսների կառավարման արդյունավետության բարձրացման շնորհիվ հնարավոր է տեսանելի ու շոշափելի արդյունքներ արձանագրել։ Մեր հասարակությունը բավական գիտակից է, եթե մարդիկ տեսնում են, որ ջանք է գործադրվում, սակայն հնարավորությունները չեն բավարարում, ընկալում են
բայց եթե զգում են, որ հնարավորությունների սղության հետ նաև անսիրտ ու անարդար վերաբերմունք կա, հիասթափվում են։ Կարծում եմ, հիասթափությունը հենց մեր գլխավոր խնդիրներից մեկն է, որը հանգեցնում է քաղաքական ուժերի նկատմամբ բացասական վերաբերմունքի, արտագաղթի և այլն։ Իսկ նման մթնոլորտում նույնիսկ լավագույն ծրագրերը հնարավոր չէ կյանքի կոչել։ Բոլորս շատ լավ գիտենք, որ մարդիկ սոցիալական ծանր վիճակում են, սակայն այս վիճակն առավել է խորանում, երբ առնչվում են տեղական մանր ու միջին չինովնիկների կողմից անարդարացի վերաբերմունքի։ Նորընտիր քաղաքապետի առաջնային խնդիրը պետք է լինի հնարավորինս վերացնել չինովնիկական քաշքշուկները, անտարբերությունը մարդկանց խնդիրների նկատմամբ, անարդարությունը և համանման այլ խնդիրներ։ Ես ծնունդով լորեցի եմ և չեմ կարող բնականաբար անտարբեր մնալ մարզի որևէ բնակավայրի, որևէ քաղաքացու առնչվող խնդիրներին։ Պաշտոնը պատասխանատվություն է, այլ ոչ թե իրավունք ու վայելք։ Ցավոք, հենց այս հոգեբանության բացակայությունն է հաճախ մեր տունը քանդել։ Անթերի մարդ չկա, սակայն յուրաքանչյուրս մեր տեղում մեր պատասխանատվության չափը պիտի գիտակցենք։ Միայն վերին էշելոններում ընթացք ստացած փոփոխություններով շատ բանի չենք հասնի։ Փոփոխությունները պետք է սկսել ներքևից և առաջին հերթին հոգեբանության փոփոխությամբ, որ ոչ թե ամեն մի չինովնիկ մտածի, թե ինչպես այսօր մի բան գողանա, որ տուն տանի, այլ պատասխանատվություն զգա երկրի ոչ միայն այսօրվա, այլև վաղվա համար։ Երկիրը մեկինը կամ երկուսինը չէ, այլ բոլորինս։ Եվ եթե մասնավորաբար Մամիկոն Ասլանյանն ու իր թիմն աշխատեն վերանշված խնդիրների ուղղությամբ, ապա կունենան իմ ամբողջական աջակցությունը, հակառակ դեպքում թեկուզ դարձյալ կլինի աջակցություն իմ կողմից, սակայն նաև կարժանանան սուր քննադատության։ Իսկ աջակցություն միշտ կլինի, քանզի մենք մեր տարաբնույթ ծրագրերով ոչ թե այս կամ այն համայնքի ղեկավարին կամ պաշտոնյային ենք օգնում, այլ ժողովրդին, մեր հայրենակիցներին, մեր պետությանը։ Իսկ այն, ինչ կատարվեց ավականու առաջին նիստում, երբ 13 հայ հեղափոխական դաշնակցությունը միասին 15 մանդատ ունեցող թեկնածուն 19 քվեով ընտրվում է քաղաքապետ, նորմալ է համարում, լրագրողի հաջորդ հարցն է։ Ի պատասխան Կարեն Կարապետյանը նշել է, որքան էլ ես շահագրգիռ կողմ լինեմ, միևնույնն է, զուտ քաղաքականության տեսանկյունից ցավում եմ կատարվածի համար, ոչ թե նրա համար, որ հանրապետականի թեկնածուն է ընտրվել, այլ նրա համար, թե ինչ կատարվեց իրականում։ Եթե ընտրողների մոտ որպես ընդդիմադիր ներկայացած քաղաքական ուժերը համատեղ համաձայնագիր են ստորագրում, բնականաբար ենթադրելի է, որ պետք է ապահովեին իրենց իսկ կնքած համաձայնությունը, սակայն այսօր ունենք այն, ինչ ունենք, և առկա վիճակից առաջին հերթին եզրակացություններ պետք է անեն հենց այդ ուժերը, քանզի եթե մի լոկալ տարածքում 3 քաղաքական ուժեր չեն կարողանում գտնել 18 վստահելի հավատարի մարդ, ապա դա ինքնին մտահոգիչ է, հատկապես եկող տարի կայանալիք խորհրդարանական ընտրությունների շեմին, երբ պետք է կարողանալ վերահսկել ընտրական գործընթացը, ընդ որում սա բացասական հետևանքներ կարող է ունենալ նաև հետագայի համար, քանի որ ցանկացած իշխանություն, երբ զգում է, որ կարող է իրեն ձեռնտու արդյունք ապահովել այս կամ այն ճանապարով, առավել հանգիստ է զգում իրեն, իսկ դա անթույլատրելի է։ Մյուս կողմից գտնում եմ, որ արդարացված չէ բոյկոտելու քաղաքականությունը, քաղաքը բազում խնդիրներ ունի, և եթե ամիսներ շարունակ կատվածահար արվի քաղաքապետարանի գործունեությունը, հազիվ թե հնարավոր լինի որևէ արդյունքի հասնել, չէ որ բանաձորցին միայն հանրապետականին չէ ձայն տվել, այլ նաև նշյալ ուժերին, իսկ ինչի համար է քվե տվել ընտրողը բոյկոտելու, ես ուզում եմ հավատալ, որ նշյալ ուժերի խնդիրը բանաձորում դրականորեն ինչ-որ բան փոխելն է, այլ ոչ թե սոսկ պաշտոնը։ Ինչ վերաբերում է վերոնշյալ 4 հոգուն հայտնաբերելուն, ապա չեմ կարծում, թե դա այսօր գերխնդիր է։ Իրականում իմ համոզմամբ նույն այդ քաղաքական ուժերը պետք է մի կողմ դնեն իրենց ամբիցիաները և զսպող դեր ունենան տեղի իշխանությունների հանդեպ, որպեսի համատեղ ջանքերով, թե համագործակցությամբ, թե քննադատությամբ հնարավոր լինի վանաձորի ու վանաձորցիների համար դրական գործանել, ոչ ոք որևէ ուժի ինչ-որ բան սովորեցնելու կամ խրատելու իրավունք չունի, այդ թվում ես, ուղղակի առիթից օգտվելով ներկայացրեցի իմ տեսակետը, իսկ թե որքանով դրանք հաշվի կառնվեն թե տեղական իշխանությունների, թե ընդդիմադիրների կողմից, ժամանակը ցույց կտա, ասել է Կարեն Կարապետյանը։ Վերջում լրագրողը հարցրել է, պարոն Կարապետյան, առիթից օգտվելով առավել ևս, որ խոսեցիք վերին էշելոններում տեղի ունեցող փոփոխությունների մասին, կցանկանայինք իմանալ ձեր կարծիքն այդ փոփոխությունների վերաբերյալ։ Ի պատասխան Կարեն Կարապետյանը նշել է, ես մեկ անգամ արդեն ասել եմ և հիմա էլ կրկնում եմ, ամեն ինչ իր ժամանակին։